Նախորդ շաբաթ հայկական լրատվամիջոցները հղում անելով ֆրանսիական լրատվամիջոցի տեղեկություն տարածեցին, թե Ֆրանսիա և Հայաստանի հատուկ ծառայությունները պայմանավորվել են հետախուզական տեղեկություններ փոխանակել Ադրբեջանի, Իրանի, Թուրքիայի և Ռուսաստանի վերաբերյալ։ Մենք ուսումնասիրեցինք տարածվող այս լուրը և պարզեցինք, որ տեղեկության սկզբնաղբյուրը իրականում ադրբեջանական լոբիստ հանդիսացող ռուս փորձագետը ճշտաչափի ժամանակն է։ Ողջույն, ես Հայկն եմ, Civilnet-ի փաստերի ստուգման թիմից, Civilnet Check-ից։ Ֆրանսիայի ու Հայաստանի հետախուզական ծառայությունների միջև իբր հաստատված փոխգործակցության մասին առաջինը հայտնել է ադրբեջանամետ ռուս փորձագետ Իգոր Կորոչենկոն փետրվարի 23-ին թուրքական պետական Անադոլու լրատվամիջոցի հետ հարցազրույցում։ Կորոչենկոն նաև առանց որևէ աղբյուր կամ հիմնավորում բերելու հայտարարել է, թե Ֆրանսիան Հայաստանին է փոխանցելու արբանյակային տվյալներ սահմանային իրավիճակի մասին։ Օրեր անց, փետրվարի 26-ին, այս պնդումները մեջբերել է ֆրանսիական Agoravox լրատվական կայքը, որը ոչ պրոֆեսիոնալ լրատվամիջոց է և որում հրապարակումները գրվում են կամավորների, հաճախ անանուն հեղինակների կողմից։ Հենց այս ոչ պրոֆեսիոնալ լրատվական հարթակին են հղում արել հայկական լրատվամիջոցները, այդ թվում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակ օրաթերթը, փաստացի տարածելով ադրբեջանական թեզեր։ Այսպիսով տեղեկությունը, թե ֆրանսիական լրատվամիջոցները հայտնել են Ֆրանսիա և Հայաստանի հատուկ ծառայությունների միջև փոխգործակցության հաստատման մասին, մենք գնահատում ենք կեղծ։ Համացանցում պարբերաբար հայտնվում են լուրեր տարբեր երկրների դեսպանատների, Հայաստանի սահմանամերձ որոշ շրջաններ այցելելու զգուշացումների և սահմանափակումների վերաբերյալ։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուի Թովմասյանը փետրվարի 29-ին նամակ է ուղարկել հայաստանյան լրատվամիջոցներին, հայտնելով, թե Հայաստան Ռուսաստանի դեսպանության կայքէջը իբր զգուշացում է հրապարակել Սյունիքի, Վայոցձորի և Գեղարքունիքի մարզերի սահմանամերձ շրջաններ չայցելելու վերաբերյալ։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանության այս զգուշացումը, սակայն, հին է։ Այն դեսպանության կայքում տեղադրվել է դեռ 2022 թվականի սեպտեմբերի 14-ին։ Ադրբեջանի կողմից Սյունիքի, Գեղարքունիքի և Վայոցձորի մարզերի ուղությամբ լայնամասշտաբ հարձակումից հետո։ Կայքի արխիվացված տարբերակները փաստում են, որ զգուշացումը Ռուսաստանի դեսպանության կայքի գլխավոր էջում առկա է եղել 2023-ի ապրիլին, հուլիսին, սեպտեմբերին, 2024-ի փետրվարի 15-ին, 2022-ի սեպտեմբերից մինչ օրս դեսպանության կայքում զգուշացումը չի թարմացվել և նոր զգուշացումներ չեն հրապարակվել։ Ազգային ժողովի պատգամավոր Թովմասյանի այս մոլորեցնող հայտարարությունը Ռուսաստանի դեսպանության իբր նոր զգուշացման մասին առանց ստուգելու տարածել են մի շարք հայկական լրատվամիջոցներ։ Ուշագրավ է, որ փետրվարի 28-ին ազգային ժողովում ԿՊԱԿ-ն պատգամավոր Մարինա Ղազարյանը նշել էր, թե Ռուսաստանի դեսպանությունը փետրվարի 27-ին նման զգուշացում է հրապարակել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ պատասխանել էր հարցին, տեղյակ չլինելով, որ զգուշացումը նոր չէ։ Մենք ցավոք ժամանակ առ ժամանակ տարբեր երկրների դեսպանատների կողմից տարածվող նման հայտարարություններ ենք տեսնում և իհարկե համաձայն չենք այդ հայտարարությունների հետ։ Պատգամավոր Թագուի Թովմասյանը առաջին անգամ չէ նման օրինակ մոլորեցնող լուր տարածում։ Փետրվարի 2-ին էլ Թովմասյանը հայտարարել էր, իբր ԱՄՆ դեսպանատունը զգուշացնում է, թե Հայաստանի 3 մարզեր այցելելը վտանգավոր է։ Իրականում դա նախորդ զգուշացման թարմացումն էր, որում մեղմացվել են ուղևորությունների սահմանափակումները։ Այսպիսով ազգային ժողովի պատգամավոր Թագուի Թովմասյանի տարածած տեղեկությունը գնահատում ենք սխալ։ Շարունակեք հետևել Civilnet Check-ին և զգուշացեք կեղծիքներից։